Ողջույն սիրելի ռադիո ունկնդիրներ եւ ակնդիրներ, ես Գոհար Գյոդակյանն եմ, հաջողության նոտա հաղորդաշարի վարող հեղինակ Տիգրան Հարությունյանի հյուրը եւ սիրով խոսքս փոխանցում եմ Տիգրան Հարությունյանին։ Տան տիրոջ իրավունքով հյուր ես կասեի, բարի գալուս սիրելի Գոհար, բարի գալուս հանրային ռադիոյի ուղիղ եթեր։ Իսկ թե ինչ անակնկալներով լի է այսօրվա մեր թողարկումը, բացահայտենք, ինչպես ասում են ընթացքում, ես եւս ողջունում եմ մեր լսարանին, հաջողության նոտայի հերթականն է, բայց ոչ այնքան հերթական, ես կասեի տոնական, ինչու որովհետեւ այսօր մայիսի 7-ն է, ռադիոյի օրն ենք նշում, 120 տարի առաջ Պոպովի թեթև ձեռքով առաջին ռադիո հաղորդումը եթեր հեռարձակվեց եւ այդ օրվանից փաստորեն մայիսի 7-ը նշվում է Խորհրդային Միության ժամանակներից ի վեր, մինչ այսօր մենք այդ տոնը միշտ այսպես չենք մոռանում եւ նաեւ ունենք նաեւ առանձին հանրային ռադիոյի օրը սեպտեմբերի 1-ին է ունենք նաև միջազգային համաշխարհային ռադիոյի օր դա փետրվարի 13-ին է, բայց այսօր մայիսի 7-ն է եւ այսօրվանից սկսած հաջողության նոտայի շրջանակներում մենք մշտապես կհյուրընկալենք հանրային ռադիոյի հնաբնակներին, ինչու որովհետեւ տարին մեզ համար հոբելյանական է, այս տարի հանրային ռադիոն նշում է իր 95-ամյակը եւ այդ շարքը բացում է իմ շատ սիրելի գործընկերներից մեկը հանրային ռադիոյի ծրագրերի տնօրինության թողարկման բաժնի թողարկիչ Գոհար Գյոդակյանն է իմ այսօրվա հյուրը մի փոքր անսովոր է ինձ համար այսօր զրույցը կառուցել եւ շփվել մի մարդու հետ ում հետ տասնամյակներ երկար տարիներ շփվում ենք աշխատում ենք եւ նույնիսկ մի սենյակում ենք աշխատում կարելի ասել այսպես հարազատ տան անդամի նման ենք իրար հետ ռադիոն առհասարակ բոլորիս մի մեծ ընտանիք է Գոհար ձեզ համար ինչ է ռադիոն առհասարակ Ամեն անգամ այդ հարցը տալուց ես միշտ մտածում եմ ինչ յուրօրինակ պատասխան տամ, որ տարբերվի եւ ճիշտ լինի եւ մի բառով ասեմ ամեն ինչ է։ Ընտանիք, որ ընտանիքը եւս մտնում է այդ Այո, եւ ընտանիք է, եւ ընկերություն, եւ բարեկամություն, եւ աշխատանք, եւ սիրով կատարվող աշխատանք, եւ հանրությանը պիտանի աշխատանք, որը առանց որի չենք կարող մենք պատկերացնել մեր կյանքը։ Ռադիոն ունի յուրահատուկ քաղցրություն, ես կասեի։ Բոլոր նրանք, ովքեր աշխատել են ռադիոյում, բոլորն են դա ասում, որ ուրիշ կապ է ռադիոյականների միջև, նույնիսկ աշխատանքից դուրս գալուց հետո, թոշակի անցնելուց հետո, մեր մեջ մի տեսակ կարծես թե մածունը, ինչպես որ մերում են, այդպիսի մի մեր անկա, որ մեզ բոլորիս իրար մտերմացնում է հարազատ ընտանիքի պես, այո, ես ես բոլորիդ նայում եմ որպես իմ հարազատներ, իմ ընտանիքի անդամներ, իմ երեխաները, իմ բարեկամները, դուք ինձ համար ամեն ինչ եք իմ ընտանիքից հետո իհարկե եւ միաժամանակ կարող եմ Ռադիոն այսօր ամենուր է եւ ամենակարևորը ռադիոն մեր սրտերում է։ Սա կարծում հետարքիր ձևակերպումը եւ կարծում կհամաձայնեք ինձ հետ։ Այսօր մենք կփորձենք ձեզ հետ միասին բացել նաեւ այսպես մութ անկյունները եթերից դուրս, թե ինչ է տեղի ունենում առհասարակ այս մոգական շենքում, որի անունն է Ռադիոտուն, բայց ինչ մենք կառուցենք մեր զրույցը, ինչ մենք կանդրադառնանք ձեր անցած ճանապարհին, ես առաջարկում եմ, քանի դեռ ունենք հնարավորություն, շնորհավորենք մեր բոլոր գործընկերներին, նախկին եւ ներկա ռադիոականներին, նրանք ովքեր տարիներ շարունակ աշխատել են այստեղ, այսօր գուցե չեն աշխատում, բայց եւ այնպես մենք հիշում ենք բոլորին եւ իհարկե մեր բոլոր գործընկերներին այս պահին հենց առաջին հարկից սկսած, ովքեր աշխատում են հերթափոխից սկսած ոստիկանության միջև վերին հարկ, միջև վերջին հարկ, ապակուց այն կողմը շատ սիրելի տեխնիկական անձնակազմը, առանց նրանց աշխատանքի մենք իհարկե եթերում չենք լինի բնականաբար, բոլորին սիրով շնորհավորենք ռադիոյի օրվա կապակցությամբ։ Այո, միանում եմ շնորհավորանքներին, սրտան շնորհավորում եմ բոլորին անուն իմ մտքում բոլորը կան, ոչ ոքի չենք մոռացել։ Շնորհավոր տոնդ ռադիո եւ ռադիոյականներ։ Հպարտությամբ ենք ասում Երևանն է խոսում, դուք լսում եք Հայաստանի հանրային ռադիոյի առաջին ալիքը, հաջողության նոտան է ուղիղ եթերում, այսօր այն ռադիոական է, ինչպես արդեն նշեցի։ Հանրային ռադիոյի 95-ամյակին նվիրված հաղորդումների շարքը այսօր մենք կբացենք հնաբնակներից մեկի հետ զրուցելով Գոհար Գյոդակյանի հետ։ Գոհար, ես գիտեմ, որ ճանապարհը միանգամից ռադիոյից չի սկսվել։ Կխնդրեմ մի փոքր պատմեք մեզ ձեր ընտանիքի մասին, ովքեր են ձեր ծնողները եւ ինչու հենց ընտրեցիք մանկավարժական համալսարանի հոգեբանության եւ տարրական դասարանների ֆակուլտետը։ Ինչու։ Ծնողներս ծառայողներ են եղել, աշխատել են առևտրի ցանցում, երբեք չեն բռնացել իմ ընտրությանը, բայց այդ խորհրդային տարիներում ընդունված էր դասատու մանկավարժ հասկացությունը Բաքում կազմակերպում էին երեխաների հետ ես միշտ ուսուցիչն եմ եւ այլն հա ասեմ որ ես ավարտել եմ Մանուկ Աբեղյանի անվան թիվ 3 ֆիզիկա-մաթեմատիկական թեկումով դպրոցը ներողություն Այսինքն սիրում եք ֆիզիկա ու մաթեմատիկա
ոչ թե սիրում էի, ես ավելի շատ հումանիտար առարկաներ եմ սիրել, բայց քանի որ տանը մոտ էր դպրոցը եւ համբավը շատ լավն էր դպրոցի։ Այն ժամանակ մոտ էր, որ հարևաններն ասեն, այ ֆիզիկ դպրոց է հաճախ։ Ես մեծ հաջողությամբ ավարտել եմ այդ դպրոցը բոլոր առարկաներից բարձր գնահատականներով եւ ես ասեմ, մեր շրջանավարտների 99%-ը բարձրագույն ուսումնական հասցեներ ավարտել են առանց պարապելու հավելյալ եւ այլն։ Շատ լավ դպրոց է եղել։ Այդ դպրոցից հետո իհարկե ընդունվեցի մանկավարժական համալսարանը։ Ձեր որոշումն էր։ Բուհայությունը եւս բուհային եւս ես, որովհետեւ ուզում եմ անպայման մանկավարժ դառնալ։ Ինչ որ այդ բանը կարեն։ Ավարտելուց հետո զգացի, որ չի լինում։ Դպրոցը գնացինք, դե այնտեղ գիտեք, այն ժամանակ պրակտիկա էին գնում եւ այլն։ Տանը հայրս մագնիտոֆոն էր գնել, ինքս ինձ էս վերցնում էի թերթը, կարդում էի հեռուստատեսության ռադիոյի ծրագրերը, ձայնագրում էի, լսում էի, չգիտես ինչ այդպես մի բան կար մեջս։ Ներքին կապ կար ռադիոյի կամ հեռուստատեսության հետ։ Ընդունվեցի մի երկու տեղ էսպես հրյության բան ընթացքում, ինչով երեխաներս ծնվեցին եւ այլն։ Հետո Ես կխնդրեմ մի փոքր հիշեք նաև ուսանողական տարիներ եւ վերջո տասնամյակներ են մեզ բաժանում այն տարիներին ինչով էր առանձնանում առասարակ մանկավարժականի ձեր կուրսը ասեմ ինչով մեր կուրսը միակն էր որ սպորտի հետ միասին էր դա փորձնական էր եւ սպորտի տղաներն ու մեր կուրսը որը միայն մեծ մաս աղջիկներ էին մանկավարժականի սպորտում բոլորը տղաներ էին այսպես եղավ որ եկան մեր կուրս եւ շատ հետաքրքիր մերձեցված կուրս ստացվեց հետաքրքիր էր անցնում ժամանակը տղաներ աղջիկներն էին հետա մտում եւ այլն իրար հետ շատ լավ էր անցնում։ Դասերից փախչում էիք այդ տարիներին։ Ասեմ մի բան դպրոցում 1 վայրկյան անգամ դասից չեմ փախել, իսկ համասարանում առաջին իսկորից փախել եմ դասից։ Հրաշալի։ Այո, բայց լավ եմ սովորել, լավ եմ ավարտել եւ այլն։ Մամայիս հետ էին գնում այդ քննությունների ժամանակ, մամաս էր շատ ջահել, շատ գեղեցիկ կիներ, շատ ավելի քան գեղեցիկ։ Ընդունվելուց հետո բոլորը ասեն Գոհար բա քույրը չընդունվեց։ Ուսումտած հավուրը մամայի մասին ախոսկասի չէ բալերը չհերիքեցին կտրվեց Դեկեն գոհար ինչպես կբնորոշեք այդ տարիները այ հետաքրքիր է անհոգ տարիներ էին ջերմ տարիներ ինչպիսին էին առասարակ խորհրդային միության ժամանակը հատվածներ խորհրդային միության ժամանակ կար ապահովության զգացում ոչ մի ահ ու սարսափ թե հիմա ինձ կհանեն աշխատանքից վայ հիմա ես այս բանը չեմ ստանա վայ ընդհակառակը խորհրդային միությունը հնարավորություններ ընձեռում բնակարան ունենալու կահույք գնելու չգիտեմ ամառանոց էին տալիս չկար այդպիսի մեկը որ չունենար այդ մեքենա կամ Վոլգաների տարաշրջանն Մոսկվիչ Վոլգա եւ այդպես շարունակ հետո եկան այլ այդ լադաները եւ չկար մի ընտանիք որը Սև ծովի ափին հանգստացած չլիներ անկախ նայած այդ ընտանիքը ինչ դիրքի էր ինչ այդ հնարավորությունը կար իսկ այ որպես ուսանող այդ տարիները ձեզ համար ինչպիսին էին այդ տարիները այնքան լավն է համացանց չկար այո չկար դրա փոխարեն կային երեկոներ որ մենք հավաքվում էինք մերձեցման երեկոներ գնում էինք գրականության ընթերցումներ լսելու համերգներ լսել Կոգանի համերգներ գալիս գնում էինք այս մշակութային կյանքը շատ ավելի լավ էր այն ժամանակ մեզ համար եւ դա շատ բան տվեց մեզ ես կասեմ որ խորհրդային կրթական համակարգից լավ համակարգ երևի թե չկա մեզ տվեց այնպիսի գիտելիքներ որ մենք ամեն ինչին տեղյակ էինք ու ծանոթ եւ այդ գիտելիքները օգնեցին մեզ հետագայում ամեն ինչ հնարավորինս իմանալու, ճանաչելու եւ տեղյակ լինելու։ Գրադարանում եք շատ ժամեր անցկացնում, գրադարան, ընթերցարան, Մինչև Միասնիկյանի անվան գրադարան, որ հիշում եմ մեկս մյուսից ճարեինք այդ գրքերը, այդ կոնսպեկտները, կար այդ ամեն ինչը։ Իրոք, եւ սովորում ենք եւ դասերից փախնում ենք, բայց նաեւ կար այդ կրթությունը, լուրջ մոտեցումը, որ պատասխանատվությունը եւ շնորհակալ եմ խորհրդային տարօրինակի ժամանակ այսօր դուք օգտագործում եք բջջային հեռախոս եւ շատ արագ կարողանում եք ինֆորմացիա քաղել հենց համացանցից հեռախոսով։ Ես ասեմ մի բան, ուրեմն այս տեխնիկայի զարգացումը ընդունելով հանդերձ, որ շատ մեծ հնարավորություններ բացում մարդկության առջև, նաև ունի մի բացական բան, որ կտրում է մարդկային շփումը իրարից։ Այն ինչ որ մարդիկ իրար գնում, շնորհավորում էին եւ այլ, հիմա մի հատ այսպես դիմագրքով գրում են ծննդը շնորհավոր, մի happy birthday են ուղարկում եւ վերջ։ Իսկ այն ջերմությունը են շփումը։ Ես ստանում եմ սրտիկ, ի պատասխան սրտիկ է ստանում։ Իսկ ես մարդկային շփումներին եմ կողմնակից ավելի ջերմությանը, մարդկության միջև, աշխարհում ջերմության, եղանակային ջերմության, ես ջերմության կողմնակից եմ։ Կապը կա ձեր կուրսընկերների հետ, ինչ այսօր պահում եք կապը։ Այո, նախորդ օրը իմ ընկերուներից մեկի սցենարով ներկայացում են դրել Պարոնյանում, այնտեղ հանդիպեցի իմ կուրսեցուն, այնքան ուրախացանք, այսպես գրկախառնվել ենք ու ինքը ինձ ասում է դու իմ ջահելությունն ես, իմ կյանքը, իմ ամեն ինչը մենք հիշեցինք մեր օրերը, հա, կան, ոչ այդքան ինչքան դպրոցի ընկերների հետ շատ ավելի սերտ է են գապը։
Բայց կա։ Գորգ խնդրեմ, որպեսզի այ մեր ռադիոլսողներին բացատրենք կամ գուցե ներկայացնենք, այ ինչ է ասել թողարկիչ։ Ձեր հիմնական գործառույթը։ Այ մենք փորձում ենք այսօր ճանաչել նաև եթերից դուրս աշխատող մեր գործընկերներից։ Չգիտեմ, հպարտությամբ ասեմ, թե ոչ, այսօր ես փաստորեն միակ ամենայն հայոց թողարկիչն եմ։ Ժամանակին մենք ավելի շատ էինք, թվով 6-ը։ Թողարկման բաժնի թողարկիչները, բայց բաժինը շատ ավելի մեծ էր։ Այ մակահարցը ինչ են թողարկում այդ բաժնում, ինչ են վերցնում եւ թողարկում։ Հա, ուրեմն որ նոր ընդունվեցի, ես ընդունվեցի միջնորդությամբ, մայրիկիս ընկերուհին էստեղ աշխատում էր, հնգամյակի հերթափոխում հաղորդաշար կար, ռեժիսորներ, միաժամանակ դերասանուհի եւ գեղեցկուհի եւ այլն։ Ես էլ աշխատանք էի փնտրում, բալիկ ջան, չես ուզի գաս մեզ մոտ ման, բայց ինձ կընդունեն, ես տեխնիկական կրթություն չունեմ, կընդունեն, եթե տեսնեն ինչ ինտելեկտ եւ այլն։ Ընդունվեցի, ուրեմն որ այն ժամանակային չէր պետք աշխատանքի ընդունվելու համար։ Առաջին հերթին բարձրագույն կրթություն։ Լավ։ Նաեւ ինտելեկտ։ Այդ չէին ասում փորձ չունեք, չենք ընդունել աշխատանք, ինչպես այսօր։ Ոչ, ընդհակառակն փորձը ձեռք բերեցինք հենց ռադիոյում, այսպես ասած, ընդունեցին, մի ամիս փորձաշրջան անցա ու այդ ունենք թողարկիչ մեծ ամենատարիքովը Գոհար Թադևոսյան։ Այս կինն էր բոլորին սովորեցնում այդ արհեստը, թե արվեստը, չգիտեմ, եւ այնքան խրթին բարդ էր բացատրում, մի 10 էջ գրել էր տալիս, այսպես այս ժամին մտնում ես, ես անում, հետո ես անում, եւ հետո ծրագիրը տանում ես տուն, անգիր ես անում, որ քնից արթնացնեն, ասեն, այս ժամին որ հաղորդում է գնում, դու պետք է անգիր ասես։ Ասի մամա ջան, ես ոչ կսովորեմ, խայտարակ կլինեմ, կասեն գնաց, չկարողացա։ Մի ամիս այդ կինը ինձ տանջեց, բայց այն ամենակարևոր մանրամասնությունները, նրբությունները իհարկե չասեց, այն տնտեսուների պես որ տորթի բաղադրատոմս ասում, բայց ամենակարևոր նրբությունը չեն ասում, որ այդպես լավ չստացվի։ Մի շաբաթ ես աշխատեցի առանց իրան եւ իմ փորձով ավելի հեշտ ու հանգիստ սովորեցի այդ գործը, քան ինքը ինձ այդքան բարդեցրել։ Սովորեցի, ինձ ոչ ոք չասեց, «Յա փորձ չունես», ընդհակառակը բոլորը օգնում էին, ընթառաջում էին հաղորդավարները, տեխնիկականի աշխատողները, բոլորը ինձ օգնեցին եւ ես փառքով դուրս եկա այդ փորձության տակից եւ սովորեցի այս աշխատանքը։ Գործառույթ այ հիմնական, ասեցիք անգիր անել, ծրագիրը, ինչու։ Ինչու, պետք է այս ժամին սկսվում է կոչնակով, կայանի բացում, ծրագրերի ընթերցում, մեր գյուղի աշխատողների համար հաղորդում գյուղատնտեսական թեմաներով, դա պետք է անգիր իմանանք։ Եվ այդպես անգիր գիտեինք իրոք բոլորս, սովորեցի, հետո հասկացա մեծ բաբիններով, ձայնասկավառակներ էին, ժապավեններ էր ժամանակ։ Դրանք պետք է հետևեիր, կտրվում էր, կթում էին, չգիտես, ամեն կերպ ոչ ոք չէր ասում, ես իմ գործը չի իմնա, վազում ենք բոլորս միասին եթերը ապահովելու համար, բոլորին ամեն ինչով։ Ստանում ենք հաղորդումները, այն ժամանակ պետք է լինեին կնիքներ, ստորագրություններ, 5-6 կնիք ու ստորագրություն, գլավլիտը, ռեցենզորը, խմբագիրը, գլխավոր խմբագիրը, հետո իմ ստորագրությունը պիտի լիներ, օրով, ժամով, որ ժամին բերեցին հաղորդումը, շատ պատասխանատու, ծանրաբեռնված ու շատ դիր երկերթ աշխատում էինք մինչև գիշերվա 1-ը։ Ծառայողական մեքենան առավոտը բերում էր, իրիկունը տուն էր տանում, շատ լավ պայմաններ էին ստեղծած։ Ձեր սենյակով այ բացատրենք ռադիոլսողին, որ անցնում են բոլոր հաղորդումները մինչ այսօր։ Այո։ Խմբագիրները կազմում էին ծրագիրը, թողարկիչները ըստ այդ ծրագրի ստանում էին բոլոր հաղորդումները իրենց բոլոր թույլտվություններով։ Հանկարծ մի օր չլիներ մեկի ստորագրությունը կամ մի կնիքը, դա համարվում էր խոտան, բոլորը ստանում էին նկատողություն, դե պատկերացրեք ինչքան ուշադրություն էր պետք։ Բոլոր հաղորդումները բոլոր էջերով գալիս էր, բոլոր էջերը ստուգում ենք, բոլոր էջերի վրա ստորագրում, որ դրանք գնացել են եթեր։ Եվ հետևում ենք եթերի մաքրությանը, ժամանակին, որակին, ամեն ինչ տեղին լինելուն։ Շատ մեծ պատասխանատվություն կար։ Համերգները տալիս էին թերթիկներով, բացումով։ Արամ Երանգուլյանի անվան անսամբլը կատարում է, այսինչ Ռուբեն Մաթեոսյանը, այսինչ երգը խոսքի եղանակային Ես գտնում եմ, որ դրանք շատ լավ են եւ ճիշտ են, մարդիկ սովորում են։ Հիմա զանգ են տալիս, ասում են, գիտեք, ես ինչ օր, ես ինչ ժամին, ես ինչ երգը լսեցինք, կարող եք ասել ով է հեղինակը։ Շատ ներողություն չեմ կարող ասել, որտեվ ես չեմ տեսնում ով է, ինչ է։ Դրա մեջ կար դրական բան եւ հաղորդավարական աշխատանք կար։ Դե ժամանակում ամեն ինչ փոխվում է, տեխնիկան զարգանում է, հիմա ռադիոն ոչ միայն ունկնդրում են նաեւ դիտում են ռադիոնայով։ Այդ դրա մասին կցանկանայի մի փոքր խոսենք, պատտում ենք հա մեր հիշողության անիվը 36 տարի առաջ, այն ժամանակվա ռադիոտունը
ռադիոն եւ առհասարակ ռադիոյի դերն ու նշանակությունը հասարակության մեջ ինչպիսին է դե բնական է ընդամենը մեկ ալիք կար խոհանոցային պատին այսպես քաղաքային լարայնցած այո պատի ռադիոներ ինչպես ժողովուրդներ ասում մեկ ալիք եւ ընդամենը երկու հեռուստալիք կար այն ժամանակ այլևս ոչինչ դե ռադիոն ուներ 4 ծրագիր Ահա, ճիշտ է, ես հիշեցի։ Մենք ունենք առաջին ծրագիր, ստերեոֆոնիկ ձայնագրություններ։ Այո, ունենք ծիածան եւ ունենք արտասահմանի հայերի համար տվող հաղորդումներ։ Ակամետ հիշեցի այդ տպած այն ժամանակվա ծրագրերը։ Ասեմ, որ հասարակության մեջ ինչ դերում էր ռադիոն։ Ասեմ, ռադիոն սրբության սրբոցներ։ Եթե ինչ որ բան ասվում է ռադիոյով, ասում են ռադիոյով ասել են։ Դա ուրեմն աքսիոմա էր։ Քննարկամ ենթարկա չէր։ Ռադիոյի անցաթուղթը, եթե մենք միտեղ ցույց ենք տալիս, պատիվ էին տալիս մեզ։ Անցնում էր մեր խոսքը, ռադիոն շատ մեծ քաշ արժեք կշիռ է ունեցել, ունի եւ հուսով եմ եւ համոզված եմ որ կունենա։ Կարմիր այդ անցա այո, կարմիր անցա գրքույկները։ Հերոստարադիո պետք է։ Այո, ոսոր ներքին գործերի նախարարության գրքույկ լիներ, ամենտեղ բոլոր փակ դռները բաց էր անում այդ իրոք անցաթուղթը, այո, հարգանք պատիվ կար եւ ռադիոն իրոք սրբության սրբոց էր եւ աշխատողների համար եւ հասարակության համար հանրությունը սիրել է, սիրում է եւ կսիրի հանրային ռադիոն, որովհետեւ հանրային ռադիոյում պահպանվել է այն կորիզը, որը պետք է տալ մեր հասարակությանը, պահպանվել է որակը, պահպանվել է լեզվի անաղարտությունը, պահպանվել է աշխատողների կուռ միասնությունը, որոնք տալիս են որակյալ հաղորդումներ, որը ես ինքս անձամբ վերահսկում եմ, եւ որակական առումով, եւ քրոնոմետրաժով, եւ ծրագրին համապատասխանեցելու առումով։ Ես օրվա մեջ լսում եմ երևի չգիտեմ քանի 10 ժամից ավել հաղորդումներ կարողանում եմ հասնել լսել եւ ինչ խոտաները կարողանում եմ կանխել, շտկել, որպեսզի մենք ունենանք անխափան որակյալ եթեր։ Նաև դասական երաժշտության, հայ, այսպես հանրայնացնելու գործում հանրային ռադիոն իր ոսկե ֆոնդով նաև շատ մեծ դերակատարում ունի մինչ այսօր, քիչ առաջ երբ լսեցինք հատված Սարասատեի գնչուական մեղեդներ ստեղծագործությունից, ասացիք, որ ընտանիքում հնչում էր դասական երաժշտություն։ Այսօր կարծես այդ կարծրատիպ չասեմ, ավանդույթը ցավոք սրտի ավելի շատ այսպես հակչացել է եւ կարելի ասել գուցե վերացել։ Ես չգիտեմ, հիմա կարող են գտնել մի ընտանիք, որտեղ երեխաներին հատուկ միացնում են։ Կարող են գտնել։ Շատ քիչ տոկոս կկազմի եւ այդ գործառույթը շարունակում է կատարել հանրային ռադիոն։ Կեցես։ Ի վերջո հանրային ռադիոյով այսօր ցանկացած աշակերտ կարող է միացնել եւ լսել դասական, ժողովրդական երաժշտություն, ինչը շատ կարեւոր է, ինչը չկա այլ ալիքներով։ Այո։ Որովհետեւ ռադիոն ունի կրթական, դաստիարակչական ուղղորդող դեր։ Ոչ թե պետք է ռադիոն գնա ժողովրդի հետևից, այլ արչևից եւ ուղղորդի եւ այդ ճաշակը, որակը այդ կրթելու մեծ կարևոր գործը դրված է հանրային ռադիոյի ուսերին եւ ես համոզված եմ դու եւս որ դա մենք փառքով ենք կատարում ունենք դասական համերգներ ունենք դասական երաժշտություն եւ մենք հաղորդաշարը ունենք Վահան Արծրունու երաժշտական երանգյունին Ալիսա Քալանթարյանի M-զոնը, որոնք որակյալ հաղորդումներ են, ճաշակով հաղորդումներ են, շատ գեղեցիկ ձևավորված եւ այնպիսի կատարողների, հեղինակների անուններ ու գործեր են տրվում, որ ուրիշ ռադիոները չեմ կարծում թե կարողանան այդ ի վերջո մենք ունենք հսկայական ֆոնդ։ Այո, մեր բարձանքը հսկայական ֆոնդ, այո։ Ոսկի ֆոնդը։ Եվրոպայում առիթում են ներկայացնելու հարազատ հանրային ռադիոն զարմանում են եվրոպացիները ասում են միթե Հայաստանում կա 95-ամյա ռադիո։ Եվ ինչպես է պահպանվում այդ ֆոնդը։ Դու գիտես նկատել մենք դեռ խոսենք նորագույն տեխնոլոգիաների եւ մեր այսօրվա անելիքների մասին, Սելիգոր դարձյալ պիտի պատտենք հիշողության անիվը եւ հիշենք այն ժամանակվա ռադիոյի մոգական ուժը եւ փորձենք հայմատականներ անցկացնել այսօրվա արդեն նորագույն տեխնոլոգիաներով լեցուն եթերի հետ եւ հասկանանք այդ դրական եւ բացասական կողմերը։ Այսօր ռադիոն ոչ միայն լսում են, այլև դիտում են։ Այս բանին on-line հարթակում եւս ռադիոլսողները կարող են մուտք գործել համացանց եւ տեսնել թե ով է իմ հյուրը Գեղեցկադեմ Գորգոդակյանը։ Իդեպ ասեմ նա մեր թողարկման բաժնի սենյակի այսպես լոկոմոտիվն է, լավ տրամադրության, երիտասարդության եւ առասակ լավատեսության։ Շնորհակալություն։ Հիմա նրանք ովքեր տեսնում են ժպիտներից այսպես կաղեն այդ ամենը, իմ ասացի հետ կհամաձայնեն։ Այն ժամանակ ռադիոն բնականաբար անհասանելի էր։ Չէին, մեն լսում էին։ Այո։ Լսում էին հաղորդավարի ձայնը եւ փորձում էին կառուցել նրա կերպարը։ Ով է այս կամ այն հաղորդավարը, ում է պատկանում այս ձայնը։ Այո, հաղորդավարը թողնում եմ ձեզ։ Հաղորդավարն իջել էր երկնքից, ոտքերն էլ ամպոտ էին։ Իհարկե կար այդ մոտեցումը եւ խորհրդավորությունը, որին ես կողմնակից էի։
պետք է լինի մի գաղտնիք, ինչպես Սարոյանն է ասում, չէ, մարդը կազմված է հողից, ջրից եւ գաղտնիքից։ Պիտի լինի մի չբացահայտված գաղտնիք, խորհրդավոր մի բան, որ միշտ մարդու հետաքրքրությունը գրգռի դա։ Այդ խորհրդավորությունը, որ ռադիոն տեսնես ինչպես են կառուցում, տեսնես այդ հաղորդավարն ինչպես է կարդում, կարելի է որոշ փոքրիկ ներփերանքներ բացել, բայց հիմա ամեն ինչ բաց է դրված, հեռուստատեսությունն էլ են տեսնում, ով ինչպես է աշխատում, ինչպես են մտնում մոնտաժումը եւ այլն, նույնն է եւ ռադիոյում։ Կողմ եմ, դրական է, ված չի, իհարկե, առաջ խաղացում, զարգացում, սպիրալաձև զարգացում, դա պետք է լինի, բայց մի փոքր գաղտնիք պետք է պահել, ըստ իս։ Ես փոքր մարդ եմ, դա իմ սուբյեկտիվ կարծիքն է, ես դա ասում եմ, այո, ռադիոն այն ժամանակվա, գիտեք, մտնում էիր որպես արվեստի տաճար, որովհետև այնտեղ գալիս էր Գրիգոր Չալիկյանը, Խորեն Աբրահամյանը, Շահում Ղազարյանը, Սուրեն Պետրոսյանը, Ջոն Հակոբյանը նման վաստակավոր արտիստներ, Լիա Կարապետյանը, Կատյա Էլբակյանը, Վերա Հակոբյան, այնպիսի մարդիկ, որոնք հեղինակություն էին, որոնք իրոք եւ Երևանի պատվավոր քաղաքացի, արվեստի գործիչներ, վաստակավոր Խորեն Աբրահամյանը ժողովրդական արտիստ եւ այլ, նրանց հետ շփվելն արդեն մեզ համար դպրոց էր, մեծ բավականություն էր, մենք ակնածանքով էինք մոտենում, Խորեն Աբրահամյանը, երբ որ Գրական բաժնի երկրության եւ հումոր բաժնում աշխատում էր, երբ որ բերում էր հայտերը հանձնելու, բալես ասում էր 15 վայրկյան ավել է ստացվել, վայ ասում եմ, վարպետ, իհարկե, ինչ եք ասում, 15 վայրկյան էլ կարող եմ մի րոպե ձեզ համար, դուք ամեն ինչի ամենալավին եք արժանի։ Ես երախտիկով եմ հիշում այդ օրերը, այդ մարդկանց վերաբերմունքը, թե ինչպես էին նրանք մեզ իրենք անգամ չզգալով կրթում, դաստիարակում, շենք ու շնորհք ենք սովորում այդ մարդկանցից։ Այո, ռադիոն տաճար էր, մշակույթի տաճար էր, ընկերության, մարդկության, ընտանիքի ջերմության տաճար էր։ Ինձանից փոքրերը, ինձանից մեծերը, մեծ ընկերություն, ես հիմա որ նայում եմ իմ ընկեր, դուք իմ ձեռքբերումն եք, դուք իմ ընտանիքն եք, դուք իմ հարազատներ եք, ես ձեզանով հպարտանում եմ, հիանում եմ, Տիգրան, ձեր սիրելիս, ձեր հաջողություններով, դրանք ինձ համար մեծ ձեռքբերումներ են։ Ես հիմա ունեմ 24 տարեկան ընկերուհի, ունեմ 84 տարեկան ընկերուհի եւ ընկերներ, որոնցով ես հպարտանում եմ։ Այո, ես շատ ուրախ եմ։ Ես գոհ եմ ինձ հասած ճակատագրից, որ ես ռադիո ընդունվեցի, աշխատեցի, շփվեցի ձեր նման լավ մարդկանց հետ, դրական, պոզիտիվ մարդկանց հետ։ Հանրային ռադիոյի այս մթնոլորտ առանձնանում է նաև դրանով, որ սերնդեսերունդ նորերը գալիս են սովորում են հներից եւ այդպես փոխանցվում է սերնդեսերունդ, բայց ես պետք է հարցնեմ այնուամենայնիվ այն ժամանակվա հայտնիները ինչպիսին էին շփման մեջ։ Կային, որոնք մի քիչ մեծամիտ էին, կային, որ շատ հասարակ էին։ Օրինակ Սուրեն Պետրոսյանը վաստակավոր արտիստ էր, բայց ինքան արժանապատիվ մարդ, նա իրան պահում էր ոչ թե որ ես Սուրեն վաստակավոր չէ, քույրիկ ջան ասում էր, այսպես դիմելով, ընկերական, հավասար, շատ համով հոտով, կային որ ինքը վաստակավոր արտիստ է, պետք է մենք խոնարհվենք իրենց առջև, ամենքին իրենց Այսինքն այդ առումով ոչինչ չի փոխվել, ինչպես այսօր կան եւ համեստները եւ անհամեստները։ Այո, դա մարդկային որակ է։ Մենք էլ գիտենք ում հետ ինչպես վարվենք, որ իրենց փառասիրությունը շոյենք կամ ընդհակառակը ընկեր մեր մտերմությունը ցույց տանք։ Կային, այո, մի քիչ այն ժամանակ երևի բաց եմ գաղտնիքել ես, ինտրիգներ շատ էին լինում։ Այն ժամանակ կար կարգի, հաղորդավարական կարգի ստավկայի հետ, ինչպես ասում եմ, դրույքի, հա, հարց թե ով, եթե ինչ որ մեկին տալիս էին առաջին կարգ, որոնք միաժամանակ են ռադիոն ընդունվել աշխատել, այս մյուսին ոչ, դա արդեն երրորդ համաշխարհային պատերազմ, որոնց մենք ականատես էինք լինում, մի կողմից հանդարտեցնում, մի կողմից ընդհակառակը կարող ձայն չանենք, բան, հետաքրքիր պահեր եղել են վեճեր, եղել են կռիվներ, եղել են հաշտության մերձեցման պահեր, շատ հետաքրքիր էր անցնում ժամանակը, ամեն կերպ հետաքրքիր էր եւ ստեղծագործական առումով եւ մարդկային շփումների առումով եւ մեկը մյուս կային բաներ, ասում Ստեփան Մազմանյան ունեինք հաղորդավար, եթե կհիշես, Ժաննայի ամուսինը, երկուսն էլ հաղորդավար։ Այ մարդ ասում էր, առաջվա լավաշ էր, լոբի էր։ Կային բաներ, որ խոսում էինք ու հիշում էինք, այս ինչ է, այսպես մեծ էր կոլեկտիվը։ Ժամանակ շատ ավելի հետաքրքիր աշխատանքին զուգահեռ նաև կարողանում ենք հանգստանալ, կարծես թե հոգեպես։
շատ հաճելի ժամանակներ ենք ունեցել, լավ մարդկանց հետ ենք աշխատել, եւ դերասաններ են եղել մեզ հետ եւ աշխատել են եւ կիքսեր են շատ եղել, այնքան բաներ, որ ասենք դրանք մեծ խոտաններ կարող են լինել։ Ես հիշում եմ մեծ պատմություն էր, եթե հաղորդավարը սայթակում էր ինչ-որ տեքստը ծերծելիս եւ նույնիսկ հա, չգիտեմ, մեկ ամսով զրկում էին եթերից։ Որպեսզի հաղորդավարը ընդամենը մտներ ստերեո ստուդիա, ոչ թե Կարեն Վարդանյան, այլ ստերեո հաղորդումների ստուդիան եւ համերգ բացեր, ասենք, լսեցեք, ենթադրենք Արամ Խաչատրյանի ջութակի կոնցերտը 6 ամիս նա պետք է փորձաշրջան անցներ եւ երբ որ դա տալիս էին հուզված գնում էր sense ջեկը բացում էր լեզուն կապ ընկնելով մի կերպ այդ համի հաղորդումը այդ մի համերգը բացում էր քրտինքը վրան տված դուրս էր գայս ես հիշում եմ Վերա Հակոբյանն ինձ մի օր ասեց Բալիկ ջան ասեց շատ լավ ապարատ ունես լեզուտ մաքուր է հնչյունները լավ ես արտաբերում գրագետ ես խոսում կիրթես արի գնանք մի հատ ստուդիա մի բան կարդա ես լսեմ գուցե դու էլ հաղորդավ Վերայի մոտ էլ այդ մոլուցքը կար բոլորին հաղորդավար դարձնել վայ ասի տիկին Վերա ոնց թե ես որտեղ արի ասես մի վաղ գնացինք ստուդիայում նստեցինք մի հատ տեքստ տվեց ինչ որ անծանոթ Տիգրան ջեկը բաց եմ արել ու տառերը փախնում են աչքերիս առջևից ոչ տառ եմ տեսնում ոնց որ ես ոչ ուզում եմ կարդամ բերանս չբացում լեզուս չորացել կպելա չգիտեմ որտեղներին ուզում եմ մի բան մի կերպ թե ես ոնց այդ ինչ կարդացի երևի լրիվ դուրս եկա ասեց փայլուն չի բայց լավ է ոսի շնորհակալ եմ որ գոնե դա ասեցեք այդ պատասխանատվությունը խոսափողի հանդեպ այդ չրախ ջեկը բացելու ամեն ինչ փոխվում էր այդ բոգական ուժի մասին է խոսում խոսափողի այնուամենայնիվ Տիկին Գորգ ձեր ճանապարհը ես պետք է նավ բացեմ այսպես գաղտնիք որ ոչ թե ռադիոից է սկսվել այլ հանրային հեռուստատեսությունից որպես դասատու չաշխատեցիք ավարտելով բուհը բնականաբար տարական դասարանների որպես դասվար ֆակուլտետը չաշխատեցիք եւ ինչպես հայտնվեցիք հանրային հեռուստատեսությունում այն ժամանակվա հայկական հեռուստատեսություն այո այսպես էլի ինչ որ մեկի միջնորդությամբ հայտնվեցի հիշում եմ որ դեռ 2-3 ամիս կար մարտի 8-ին նվիրված հաղորդում էին նկարահանում առաջին ASB-ում այդտեղ գնացի Իմսես նայում եմ աշխատանքը շատ ավելի անկազմակերպ է սագալին բայց այն ծաղիկը դզեք այ մարդը մեկը զանգել է մի ժամերով խոսված ու մեզ խոսում ուրեմն ես մի 8 ժամ այդտեղ տարապեցի երևի մի կես ժամ չձայն տեսագրեցին Հա, հետո խոսեցին, որ լավ էր, գիշերը մինչև 1-2-ը մնում են աշխատում են, դե ես էլ երեխա ունեի արդեն, մի խոսքով ամուսինս ասեց, ոչ մի դեպքում 2 օր գնալուց հետո հատուկ երթուղի կար, չէ, որը տանում էր շրջանայինից կամ ռադիոտան մոտից, եթե մի րոպե ուշացար արդեն դպտի քո հաշվին գնայր, տրանսպորտ չկար, տաքսիով գնայր եւ այլ ամուսինս ասենք մի օր պատահեց եկավ կարողացավ տաներ կամ բերեր, ասեց վերջ ոչ թե գիշերվա 1-ին 2-ին գալ, կարողա գամ, կարողա չգամ, աշխատավարձներից չգիտեմ ինչ չէ, կոորդինացման բաժնում պիտի աշխատեի բրդե։ Մի խոսքով տեսա չէ, այդ աշխատանքը ինձ համապատասխան չի, իմ սրտով չի, իմ ընտանիքին հարմար չի, դուրս եկա, ունեցա երկրորդ տղայիս, երկրորդից հետո նոր եկա հանրային ռադիո եւ Ինչև այսօր։ Իդեպ ինչ վերաբերում է գիշերային հերթափոխին, նաև ես գիտեմ բազմաթիվ զավեշտալի պատմություններ կան նաև անցած ճանապարհի ընթացքում, թե երբ հաղորդավարը, հատկապես գեղեցիկ սերը, երբ իր գործընկերոջ հետ պիտի համերգի բացում փակում կարդեն հենց գիշերային ժամերին, արկես գիշերնաց, ինչպիսի խանդի տեսարաններ էին ծնվում ընտանիքներում։ Այո, կար մի հաղորդավարուհի, ամուսինը չափից ավելի խանդոտ էր հիվանդության աստիճանի, դե լուրեր էին կարդում 2 ձայնով, ուրեմն ում հետ այդ աղջիկը լուր կարդար, հաջորդ օրը ամուսինը հաղորդավարին հրավիրում էր դուելի։ Դու էս ով որ ընկնում էր այդ աղջիկը, այդ ասում ինչ կլինի ինձ մի գրի էլի, ասենք տարիքով Ջոնին, բանտես մեծ մարդկանց գրի իր այդ զույգ, որ մենք այդ տղայի հետ հանդիպում չունենանք, հա, այդպիսի բաներ լինում էին, ինչ խոսք լինում էր որ ոչ սթափ վիճակում էին գալիս մի հաղորդավար ունեինք նաև ռեժիսորներ հիմա էլ է ռեժիսոր աշխատում բայց ոչ մեզ մոտ շատ բարձրահասակ նիհար տղա էր դե ես էլ ինչպես տեսնում ես այդ հատկապ բոյով այնպես հասակով չեմ կարող գլուխ գովել թե բարձրահասակ եմ շատ ցածր սա եկել է ոչ սթափ վիճակում հիմա համերգ պիտի բացի մի կերպ ընկել եմ սրա թևի տակ այդ շորն ու շոր վիճակով հասցրել եմ 13 ստուդիայում ենք չէ ժամանակ հաղորդումներ առաջին ծրագիրը հասցրել եմ 13 ստուդիա մցրել եմ մի կերպ նստացրել եմ համերգի թերթիկը դրել եմ արջևը ջեկը բացել եմ մատս դնում եմ տակը որ պիտի կարդա ասում կարդմա այժմ կլսեք Վիսթոն Հիստոնին ու
փակել եմ, այդ խեղճ Whitney Houston-ին դարձրեց Winston Houston։ Վերջում տարել եմ, նստացրել եմ, ասում ասա, կասես համերգն ավարտվեց, էլ չասես լսեցի, բացեցի ջեկը, հրում եմ, որ ասացես ավարտվեց։ Ու փակեցի։ Հիմա հաջորդ համերգը Բախի խորալարային, խորալային բան կոնցերտն է, այժմ կլսեք խորալարային կոնցերտներ։ Ու ասեցի, վերջում ասեցի, կասես համերգն ավարտվեց, մի կերպ սովորացրած տարած, ասեց ավարտվեց համերգը։ Վայ, ասի փառքը շատ Աստված։ Շատ հետաքրքիր բաներ էին լինում, այն որ Բրեժնևի ճառերն էին կարդում ժամերով, սենց գողեգող տանում էինք, ջուր էինք տալիս խեղճ մարդկանց, բերանները չորանում էր, ինչ ասես անում էինք, որպեսզի խոտան չլիներ եթերում։ Ասենք 13 ստուդիան ինչ որ բան վթարվել էր, պիտի տանենք 12-ում ծիածանի ստուդիայում, թե ոնց էինք մենք այդ ժապավենները վազացնելով տանում, ոչ մեկս մյուսին, վայ դա իմ գործը չի, մենակ թե հասցնենք սելեկտոր ունենք, սեղմում էի ներքև հաղորդավարական, դիկտոր առաջին ծրագիր շուտ արեք, պաուզա գնում, ոնց էին վազում մեկը մյուսի փոխարեն, այդ ընկերական, այդ ջերմ, այդ ամեն չկար, ամեն ինչ անում ենք, որ լավ լինեն, մութ ու ցուրտ տարիներին հաղորդավարներ շատերը այստեղ էին գիշերում, որտեղ այդ տարիներից արդեն հիշում եմ ես, քանի որ ես եւ փոքր ուշ միացա։ Որպեսզի առավոտը կարողանային կայանի բացումը եւ այլ դարձյալ կես գիշերնանց ունեինք այստեղ փոխադրամիջոց, ես հիշում եմ քաղաքը այսպես մութ մթության մեջ մեզ տանում էին տուն եւ առավոտյան կրկին պիտի գայինք, որպեսզի նաեւ 8:30-ին մտնենք եթեր։ Գոր այնուամենայնիվ 36 տարի աշխատել մեկ վայրում։ Ինչի մասին է սա խոսում։ Ձեր այսպես սիրո մասին, մեծ սիրո մասին, այս հիմնարկության տեսակի մասին, հարմարվող եւ այսպես ոչ փոփոխությունների կողմնակից շարունակություն թողնում եմ ձեզ։ Մարդիկ կան, ովքեր 3 տարին, 1-5 տարին փոխում են աշխատավայրը։ Դե այդ տարիներում այդքան շուշուտ չէին փոխում եւ ռադիոն իր ձգողական մոգական ուժով նաեւ բոլորին պահում էր, ով դուրս էր գալիս արդեն մեծ վշտով, դա տրագեդիա էր եւ այլն, առաջ գնալու, ասենք, ինչ որ բաժնի վարիչ կամ չգիտեմ հաղորդավար, ինչ որոշ ժամանակ թղթակցել եմ, ինչ որ բաներ գրում էի արտասահմանի հայերի համար տալիս էի, լուրերում էին տալիս, բայց պիտի ամուսինս չիմանար, մի ուրիշ խանդոտ տեսակ էլ նա էր, էլի։ Երկրորդ հերթեր գալու համար պատերազմ էր, ասենք ես կարող ստուդիայում համերգն եմ ստուգում, մեկ էլ ինքը հանկարծակի ներս մտներ։ Ու ամեն երկրորդ հերթից հետո մեր տանը խոսակցություն էր լինում։ Ես մի կերպ կարողանում եի ատամներով պահել իմ աշխատանքը, առաջ գնալու եւ այլ ամեն օր աշխատանքի գալու մասին խոսք լինել չէր կարող։ Ես թողարկիչներին ժամանակ գալիս էին։ Մի օր երկրորդ տանն էին, մի օր երկրորդ տանն էին, դե երեկոյան էլ մինչև գիշերվա մեկն էինք մնում եւ այլն։ Այսպես աշխատեցինք առաջ գնալու ուզում ասեմ, բայց ինձ պահեց սերը իմ շրջապատի, իմ ռադիո, այս աշխատանքը իրոք ինձ շատ դուր եկավ։ Ես գտնում եմ, որ ես մեծ գործ եմ անում իմ ժողովրդի համար, այսինքն ես իմ տեղում եմ։ Ես ծառայում եմ հայրենիքին։ Ձեր հաջողության կարևոր նոտան այնուամենայնիվ։ Երկրից ծառայելը իմ աշխատանքի անթերի կատարումով։ Իմ հաջողությունը իմ ընտանիքն է, դուք եք իմ ընկերները։ Ես ձեզ շատ սիրում եմ։ Ես եթե երևի դու արդեն ասեցիր, նկատեցիր, թե ես ոնց եմ ձեր մասին հոգ տանում ու խոսքերն ավելորդ են այստեղ եւ ինձ համար շատ բարդ էր այսօր կառուցել զրույցը մի մարդու հետ, ում հետ դու աշխատում ես, ամեն օր տեսնում ես եւ գիտես ամեն ինչ, բայց փորձել ներկայացնել մեկ այլ տեսանկյունից, որպեսզի ռադիոլսողների համար եւս հետաքրքիր լինի եւ այդ առումով պիտի շնորհակալություն հայտնեմ շատ հետաքրքիր պատմությունների եւ բացահայտումների համար, նույնիսկ այնպիսի պատմություններ, որ ես էլ չգիտեի, այսքան տարի միասին աշխատում ենք եւ այսօր առաջին անգամ լսեցի ձեզանից։ Երկերը չհասցրեցինք լսել բոլորը, ես այդպես էլ ակնկալում էի, ունեինք շատ երկեր, բայց վերջում ունենք մեկ երկի հնարավորություն, այնուամենայնիվ այդ երկով էլ կավարտենք մեր եթերը։ Ես ուզում եմ, որպեսզի եւս մեկ անգամ շնորհավորենք մեր բոլոր գործընկերներին մայիսի 7-ի կապակցությամբ եւ հատկապես խոսք ուղղել նրանց, ովքեր իրենց նվիրալ են համարում եւ ծառայում են ժողովրդին ինչպես դուք 36 տարի շարունակ, նրանց ովքեր շնորհակալ եմ, նրանց ովքեր ունեն իրենց մեծ ավանդը, իրենց լուման հանրային ռադիոյի եթերի կայացման հարցում։ Ես էլ եմ ուզում առիթ օգտագործել շնորհավորել բոլորին սրտան շնորհավորել ներկա եւ ոչ ներկա աշխատող եւ չաշխատողներին, թող ես գիտեմ, որ բոլորի հոգում ռադիոն տոն է եղել,
եւ կմնա այդպեսին։ Եվ միաժամանակ շատ նշանակալից ու խորհրդանշական է այն, որ այսօր ծնվել է Տիգրան Հարությունյանը։ Դե դա նորություն չէ ռադիոլսողները գիտեն։ Այնպես որ այո, ես քեզ նորից շնորհավորում եմ ծննդյանօրվա առիթով եւ կրկնակի շնորհավորանքներս ընդունի ռադիոյի առիթով եւս միշտ միասին, միշտ առողջ, միշտ կենսուրախ եւ աշխատենք Աստված ինչքան մեզ հնարավորություն կտա։ Անչափ շնորհակալ եմ, նաև շնորհակալ եմ ունկնդիրներից, ովքեր ամեն տարի չեն մոռանում եւ նույնիսկ արդեն ժամեր առաջ սկսում են հաղորդագրություններ ուղարկել, զանգարում են։ Շնորհակալ եմ, ես եւս սպարտ եմ, որ աշխատում եմ հանրային ռադիոյում, սա իմ հարազատ ընտանիքն է։ Եվ հաջողության նոտաներ, սելի բարեկամներ, չգիտեմ ինչպես ստացվեց, այսօր դժվար էր եւ ինձ համար եւ նաեւ հետո մենք կլսենք ձեր արձագանքները, կարդանք նաեւ հիմա արդեն նորավոճ կարդանք չաթում, այսպես հա, on-line պատուհանի տակ ձեր գրառումները։ Այո։ Եվ կշարունակենք մեր այս հանդիպումների շարքը հանրային ռադիոյի հնաբնակների հետ, հետևեք մեր թողարկումներին, հաջողության նոտայի տոնական թողարկումներ, ձեզ հետ Տիգրան Հարությունյանն կհանդիպենք։